Ուրեմն բարի եկեք սեր բոլորին։ Ես մի քիչ նստեմ, հետո ոտքի կգնամ։ Ուրեմն հոստը 10-15 երիտասարդ եղբայրներ եւ քույրեր ուզեն այս իրենց ամառը արժեվորալ, որել քյուղեր երթալ եւ հոնդը անուկ որոնք չեն մկրտված, մկրտության պատրաստել։ Ժողովուրդ հետ շփվել, խոսել, իրենց հոգևոր ժառանգությունը փաշնել մեր ժողովրդին հետ այդ անդեսված բայրերում, որ եկեցի եւ հովիվ չկա։ Սակայն իրենք այս բարի նպատակը ունին, սակայն պետ եղած պատրաստությունը կարելի է չունեն։ Հետևաբար ես իրենց խոսեցա, հոստվի, որ ես ինչպես մկրտության կպատրաստեի չափահասներուն, այդ իրենց պիտի փաստագրեմ։ Երեք օրեր գդուլասիկա, երեք դասեր, ուրեմն քրիստոնեությունը ամբողջովին հասկանալի ձևով մենք պիտի ուսումնասիրենք, եւ միայն թե մեկ տարբերություն թերևս սերվարժված սևեն, այս հարցուն եւ պատասխանի ձևով պիտի լինի, որովհետեւ ընդհանրապես եթե որ մենք նյութի մասին կխոսենք ժողովրդին, անոնք մեզի հարցումներ գուղեն, եւ այդ հարցումներն են, որ պետք է պատասխանվին համոզիչ կերպով։ Ուրեմն այս պիտի ըլլա ոստեք ուղոներուն համարալ իրենց հավատքը մի ամբողջություն ըլլավով ընգալելու, հասկնալու, թե ինչպես կզարգանա քրիստոնեական հավատքը, անոնց համար օգտակար գրնա լինել։ Նայեցեք, այսօր քիք չունիմ, թուղթ չունիմ, որովհետև այսօր խոսելիքներս եւ թուղթ, որ պետք է սորվի յուրացնեք, առանց թուղթի եւ քիքի մեր ուղեղին, մեր միտքի մեջ պետք է մնա, եւ մենք կարողանանք Աստծոս մասին խոսիր եւ պատասխանել։ Անդոր համար գարցանակրենք այս դասընթացները եւ անոնք, որոնք ուզեն ուրիշին սորվեցնել այս բաները, ուրեմն պետք է աշխատեն, որովհետև ես շատ բաները արագ պիտի անցնեմ, ուրեմն բայց անիկա ուղեկից մնա, թե ինչեր պետք է թուք սորվիք, ինչեր պետք է այդ բարունակե եւ ինչպես պետք է զարգանա։ Ուրեմն այս նախամուտ մնա, ուրեմն մենք կգնանք սկսել մեր խոսքի։ Ուրեմն մեր նպատակը եւ մեր հավատքի ճամփորդության նպատակը իրականության մեջ մեր հավատքի հիմը կգասվի։ Ինչ ան Աստված, Աստված հասնել։ Ուրեմն երբ որ մենք պիտի երթանք ժողովրդին եւ քրիստոյին, քրիստոնեության պիտի կանչենք, ուրեմն ստիպված ենք մենք խոսելու մեր հիմերու մասին, այդ հիմքի մասին, որ Աստված է, ամեն ինչին հիմքն է։ Եթե մենք Աստված փառը չունենայինք եւ չկործացեինք, ինչ կգնայինք սեր։ Ուրեշ ուրիշ այո, այս բոլորը իրենք ենթարկեն, որ արդեն մենք Աստծո մասին բաներնու գիտենք, բայց կարելի է, որ մենք մեր թասի սկիզբին պիտի կործացենք անգլերեն «իքսպարգա»։ Գիտեք ինչ է «իքսպարը»? Անհայ, անծանոթ։ Ուրեմն Աստված, երբ որ մենք գհետապնդենք, մեր թասերում սկիզբը անհայտ է։ X մնե, որ մենք պիտի որոնենք, մենք պիտի հասկնանք։ Եվ այդ հասկացողությունը պիտի բառնագե մեր գիտացները վերակնահատել, եւ նաեւ մեր գիտացները հարցնել եւ անոնց մասին մտածել։ Ուրեմն Աստված, եթե այդ բառը չկործացեինք մենք, անհայտ մը, բայց թերևս
Ammenen mod yevgam ammenen eyagan iskis bu bidirilla arariç pari şuçe kosimek. Martik ammenen hin jamanak nerun iren şuçu nayelen yevmiş hartuselen te ays poları inçbes koyutun unersan ays paneri inçbes gan yev minçev ol martı ait araçın hartsumu hartsuz ayn hasunutyan yegav yergu badasanga ays irere mer şuçu de sats paneri yev meng inçbes koyutununink yergu badasanga yete yer ortu çuk tukidek ısekinsin araçını ays poları intnirme gan miştkayı miştkarnıtı yev menkal arga zov yegelenk puysere anasunları punutyunu punutyan orenkleri ıstinkyan yegelen İs müsbadasanı çe ays paneri ıstinkyan çengirnarılar ays paneri pam mı şinere ay x mı şinere ays paneri ararvazen şinvazen forovedek i anons vıra mitk mıga anons vıra haskat soğutum mıga sev mıga dizayn mıga kasma gebvazen ays poları hedef apar inç vor menk mer şuçil desnumenk istezvazen kani vor istezvazen ay istezvazutunu istezic mi araric mi gınak adese ay sergu badaskanlar gan ampoç markayın bakutyanın paski tuk yer ortak edek ha ay sergu ki harmurtu desak etner gan pisopayan pisopaner mit garda haydan yavaylin yavaylin pay kim naganun men mert serkun այս երկու քաղաքարը ինչ որ գտեսնենք ինչ որ գա ըստ ինքյան են ըստ փախտի են արգածով են կարելի է չուլար այս եղել է իսկ մյուս կողմեն չէ այս բոլորը արարիչ մունի ստեզով մունի այս բոլորի եդևը միտք մուն ուրեմն մենք կպաշտպանենք երկրորդը գսենք որ միտք մգա ինչպես պիտի փաստենք ասիկա ինչ կրնան սել համոզիչ որ մեր ունգնդիրը հավատա որ իրապես արգածով չեն եղած այլ արարված են հոստե մենք մեծ խնդիր ունենք հարգավ թե արարիչի քաղաքարի որ մենք գխոսինք այս բաները ստեզված են ինչ որ մենք մեր շուչը գտեսնենք որ գկազմվի զորնակ սեր մը գծանե կմեծանա ծար մը գուդու գուդա մանուկ մը գծնի եւ որ մենք ասենք աստված ստեղծել է բայց այս բոլորը ինքնիրմե գլլան նաեւ հա այսինքն քիդարգո աչ գտեսնա որ այս բաները ինքնիրմե գլլան այսպես մեծ այսպես ուրվական աստված մը իր ցերկերը կոթելով գնոջ որովայնին ոնդե մանուկ չշիներ հա աստված մը չչուրեր սերմը գործարուլա այս բոլորը ինքնիրմեի է հետևաբար շատ կարելի է որ մեկ նույնիսկ հավատալ ու սե եւ դեսնե եւ մեջտե աստված չդեսնե բայց ճիշտակարակը մեխանիկ եղելություն ու դեսնե ամեն ինչի մեջ կլինի օրենքներ կան ինքնաթերապար գուլա հետևաբար եւ որ մենք արարիչի չենք տեսած արարած ադենը անոր քոուչեինք եւ Եղած բաներու մեջ ստորակություն աճիգա որ աստված վերը ուրեմն շատ թյուրին է որ ըստի որ այս բաները ինքնաբերաբար գլա ինչ պատասխան պիտի տանք ասոր որովհետև ես չեմ տեսներ որ արարված են այս բաները այս բաները ինքնիրմեի են երևույթը այդպես է օրինակներ կան մի քանի օրինակներ պետք է այդ բաները կարելի է հիշել սորոնակ դու մը գերթար եւ տան վրա պատի վրա նկար մը գա յուղանետ նկար մը հոնդե վարդ մը գա ավոր թացմած կարմիր կանանչ տերևներով եւ այլն կմոտենա կնայիք
o kızere çıga, storaklutun çıga. Dandiroç kısek vor, o kızazı ayz keyizik nigarı, gıse vor yes ırı gıse, payz çıkıtretsi, bastarı arı, gar mirgan anç, kuyneri karne, sedo sırpresi ayz bez, bastarı ura, yem ayz yere vuytu yela. Gareliye, avadaliye. Havadaliye vor ayt bisi nigar mutuska. Ait şarjım ol. Ha, paner mi gılla, ait abstrakt, modern arti, bat gerneri, ait besya vayrın tungınayı, spani gını mansınız, müzik gınayı, uyuş pani gını mansınız. Payt, hüstaki zero kız vaz, vart, varti bat ger mi? Kani milyonları belki tapenk bor yerle, turs yerle? Çeller. Yefhedo, memnun agınayık vor, ait nigarindagı, Zargamani meç cişmarit vartka anal patsvera gubodi anurtak nam storak tutun çıkartı ovşinere yep ser mitki gaharsine te ais vartu ovşinet hima vol mega averi gadar yale nigarı te cişmarit vartı cişmarit vartı averi gadar yale takta tutun ankam çıplar çiye gümmezana gubodi keçige gardatre irnumanı նույնիսկ անոր մեկ փուչի չկարող չենք մենք ստեղծել մեր ամբողջ գիտությունը տեխնոլոգիան օգտագործենք ուրեմն իմ խելքս որ կփնտրե այս փաներուն բարձանը գա սահարցումը գահարցնա որ մեկը ավելի գադարյալ է կենթանի վարքը ավելի գադարյալ է իմ միտքս չի գնար ընդունել որ անոր գենզիկը անոր կոպիեն չի գնար ստեղծել ինքնիրմե արգացով Hangi aveli kadar yal vartin inçpes bir de havada vor inknirme elsterz. Hedava par immit kıs nunisk şino çede sarz yugan evni gari nunisk ıstara ıstorak utunu şuni pat immit kıs aşkadan gıgıse vor asor bura hekka asor bura mudat zo serk tarzere asor meç kasma ger butunga gareli çe vor asiga inkniren lini. Եթե անիկա գարերի չէ ինտրեն լինի, անոր իսկական գենթանին ինչպես գրնալնված։ Անորա շինողի ես չեմ դեսաց, բայց իմ միտքս գստիպե ինձը, որ պետք է անպայման անիկա առարիչ մունենա, շինող մունենա։ Այս օրինակները գարերի է շացնել, սեր խոսակցության ընթացքին, զորունակ արքեոլոգիկա, չէ՞ Hınak kilitün, gertan oğuk beren, yavundan artsam mı gelle, martu artsam mı? Yavur martu artsam mı gelle, martun mitke inç bezkaş kadı onda. Ha gısı, hosle, jayr mı gar, marmar mı gar, jamanagın taskin antrevneri yegarse, kona butunu hondan gıdorun pırtusere, ondan gıdorun pırtusere, yavaş bez martu artsam mı meşteye gelir. Gısı? Նույնիսկ 5000 տարի առաջ լա գսե որ ասիգա մեկը շիները մեկը դաշերը ծեր դուվերը մարդու գերբար դուվերը որովհետև այդ մարդու գերբարը այդ ծևով 10 միլիարդ տարի ալանցնի ինքնապեր ապար շիրի շիրի Փնուտյունը շիտագե որոշ ծևեր գուդա զորնակ եթե կապադոկիա երթակ այդպես հետաքրքրական փուլուրներ կան այսպես այդպես հետո փուրքի պես հետո քլուխ մը գլլայա վայելը բայց անգա ավելի չէ ստակի ձերո մարդու արձան մը թուրս չի կար հիմա մարդու արձան մը գտնեն զորնակ եթե ես այնքան իճակա որ եղել եմ որ իմ արձան ստն գելեն այսպես հետո ես ալ իրքովը գգենա հիմա այդ արձանը ինտնապեր ապար չի գրնար ուլալ հայր սաղը ինտնապեր ապար գրնալ արգատով գրնալ Որ մեկ ավելի գադարյա հարսահագը արձանը թե հարսահագը հարսահագը այո որովհետև հարսահագը մի քիչ մտածի մի քիչ խոսի ու դե գխմ է գշուրջի գաոթը քաներ մը գնե որ արձան չի գրնարը դես ուրեմն եթե իմ միտքս գրաժարի ընդունել է որ արձանի բարձ մոդելը ծևը մարդուն բարձ մոդելը ծևը ինտնապերապար արգածով չի գրնարովալ հետավապար իստբով ապար եկ որ մենք մարդուն գնային կսենք որ անիկա պետք է առարի չմունենա
Եթե պատմութենեն ուրիշ օրինակ մը բերենք, Isaac Newton-ը, որ գիտնական մներ եւ հավատացյալ էր, եւ ինքը գիրագյոր էր, Գերտակ Քարուզը, աստվածապան էր նաեւ, անիկա միայն ֆիզիկոսի գոմը կարելի է իմանալ, ուրեմն ինքը իր գործարանի մեջ աշխատի եւ շարունակ ընկեր ունի, որ ինքն անաստված է, չընդունել, որ այս բաները արարիչ ունի, որը իր գործարանն ներս գտեսնե, նոր մեքենա մը գտեսնե, մեքենան արեկագնային թրությունն է, քնտիկ մը գա արևը ցուստուվո եւ յոթ պլանետները մոլորակները գտարնան, այնադեն ինադը չեին գիտե, յոթ ադը գտարնա եւ ցերկով մը այսպես գոթոմը գտարցնես եւ այդ բոլորը այսպես քեիցի գտարնան ճիշտ իրեն սպանի մը համասայն գսե, որ ինչ լավ է գսե, թունը չինեցիր գսե, չէ գսե, ես չինեցիր, ես այս բոլորը գային հոստը երկատների եւ այլն, արավորին ես եկա, որ ասոն հոստը այդան այդպես շինված էին, չէ գսե, կարակն ես այդպես սպանը գլինի, այդպես սպանը ինչպես գրնամութունի, որ ինքնապերապարն է, եկսե թուն չես ավադար, որ այս փոքրիկ մոդելը ինքնապերապարչիլար, այդ անում իսկությունը, այս արեկակներին թրությունը շարկման անցնող օրենքները, այն գադարելությունը շատ թրինգ ընդունիս, որ առանց արարիչի գոյությունը, ինչպես կլինի, ուրեմն այս օրինակները մենք գրնանք շատ սնել, բայց այս օրինակները աստեցիկ են, որպեսզի մենք մեր դիմացին ստիպենք, որ կամ պիտի ընդունի արարիչը, կամ ալ պիտի ընդունի абсурд մտածելակերպ։ Հիմա մեկ խնդիր կա միայն, թե պետք է հավատացյալները ուշադիր ուլան, ընդհանրապես պես մենք արարչություն եւ արարիչ ուշած ադենը ինչպես կմտածենք, թեմ թիմած մոդելը կմտածենք, այսինքն եւ ոս ածված արարեց կսենք մենք, ինչպես որ մենք փամ կարարենք այդպես կիմանանք, օրինակ ոստե մեքենաներ կան, չէ, ով է արարիչը, մարդը, ուրեմն մարդը այս մեքենայեն թուրս էր, չէ, հետևաբար արարեց, ուրեմն երբ որ արարիչ կմտածենք մենք, շատ թյուրին գերբով աստված մգրնանք մտածել, որ այս արարչակորձութենեն թուրս կգենա եւ կշինե, ուրեմն շինելու եւ ստեղծելու հատկապես աստծո մասին խոսենք, երկու դարբերություն կա, ես գրտությունս անգլերենով արեմ եմ քիչ, երկու թարգա, manufacturing եւ producing, production, արդատրան, այսինքն երբ որ ձարը բուտուը ինչ կնե, produce կնե, բայց ֆաբրիկայի մեջ բնագը ինչ կլա, գշինվի, ինչ է դարբերությունը, ձարը ինքնիր մեկ ստեղծը, ուրեմն այս արումով ծնունդոց առաջին բարի շատ իմաստ կստանա, երգիրը եւ երգինքը բարաբեր եւ աստուծո հոգին ծուրերուն վրա շուրջը, իրականության մեջ ծուրերուն մեջը կշուրջը, հողին մեջը կշուրջը, ամեն դերը կշուրջը, եւ գստեղծը, ոչ թե գշինը, բայց նախնական մարդու միտքը եւ նույնիսկ ծունթոց գիրքի քրողին միտքին մեջ աստված ինչ էր, շինող էր արավերը, քանթե ստեղծող, ուրեմն նույնիսկ ես աստված չտեսնեմ որպես արտակուստ թուրսեն շինող արարած, շինող էյակմը, ներսեն ես կշինվիմ, այսինքն արարածները անդեսանելի կերպո արարիչի գոմ է կշինվին, եթե մենք արիտ ունենային այդպես երդ երդային առաջին ստեղծագործության եւ աստված կստեղծեր, մենք աստված պիտի չտեսնեինք, որ արարածներ կստեղծեր, այսինքն մենք չտեսնեինք, որ մարդը մարդու կերպարով հոնդեմադրությունը
gitbe hoğin onda mekat yerinin gelle. Onda sevor turçunuvla ya onda turçun mek bir içi desne inkas olur. Buru ve de asfas iç vor gisterzer, urdayan bir isterzer, anerevuit gerbo bir de isterzer. Menk aytpes bir içi desneyin. Anur ama atam yev yevayı batmukyunu hin camanak nereni ver. Hatta bez Aleksandriyan Tübrotsi kovme, vorbes metafor, vorbes ayla gerbütünün tümetsav. Aysinkin, honde yegasneri, lırak rolü mü, derega kürtünü çe. Asfaz Arap oğlu, aypes, panrapedo, püçet, şunçma, yev gardeste megaga ays polulu gıdesne yev gıkırı, ayt disipan mı? Çıka. Ays, ince badger mına, ayla gerbütün mına. Ayt ince martı hoğe, pays ayt hoğe arans asuzu şunçin, çıgırnar martı verazı. Arar iç mi betke anuranar. Uremen ays patsadrutunu dale hedo menk sahartunu gırnak harsınlar. Şatla inçü amar menk çenk desnum asfaz. İnçpes gırnak desnel asfaz. İnçü amar şoşapeli çemezi amar. Urde emri kitnan vor asfaz ga on çiga. Uremen her kapte tu Darinerov havadatsiyalek yev ait havadki hartseri uzat gırna kıllav. Fakat Darinerov ait bez an havadutyan meç mınatsat Hayastani hamar Hayastani joğurti hamar ait panere şoşapeli tartsınır şat gare bura. Uremen hartsun mu petke menk yetemezi ait bez ka aspaz inçü kem desner, inç bez gırnam desner. Uremen hartsun mu menk bir dişir çansen ye bir de hartsınen bidilsenk vor polor yegaz paneri desaneliyen merkitsaz yev halur dokoso merdistah yegaz paneri desaneliyen paner gam vor şat ıstan menk vor çi desnidir. Mer ıskayarankleri boğme ıngalali çe inçer zoruna İnç ki de korga, payt çi desnidir. Otu çenk desner, payt ayş ve sıra zadeniz, kırnam şoşapı. Çalap, ureş. Elektragan kosankı çem desner, payt kırna zadeniz bari hukuz. Çem, aynadan, yap anige at hast mı ne? Abak kılmışsa gelişseyiz. Ay, uremen, menk havan apar, mekani mega angentan aşkaren gırnan suçta elektromanyetik taştı. Bor menk ays çay inleri bir korza zengçe yev arans teli arans gabi asun kaşkadi her usta suçu kaşkadi inç vez kaşkadi elektromanyetik taştı bor hos nergaya nun derik paşnemesi et, nun ismer marminen gansin ait boları, paç men çeng ıskar. Paç herusta suyus mu tınen, radyo mu tınen, damp çiçeğin aparat mı tınen, aniga gıngale ait. Mer ıskayaran merun çık olsir, paç koyutun. Yeter zeng vor, yeter çem desner yes koyutun çune, uremen betke mercem ait iragan çune. Hayç nünisk asor galeriye selvor ayo hayç aparatı kıska anik. Ayo aparatı mi çok sol men gırnan kıska. Hayç asfalt çenk desler nünisk aparatı mi çok sol çenk gırnar ıngalel. Uramın men koste istifat zeng markayın eyutiyan arda haydı tümleri oktak olsaydı. Yes manut neru et yep ortas gıneyi koşus gertar zarmatsınel anons. Kıseyi vor maman sirumez ha kısı kısıren volkan sirumez şat ur eseri kısı ur gıkıklı eseri kısı işte sirdismeç ima kısen gete sirdit panang onda seri bir desne çe kısı uremin sut kukosiz irabez seri vor ammenin şat mer okta korzaz parne yap ammenen şat mersirat ıskat sunnemer urgı kıtnavi
dedga devuni kurtununi. Ha mersirdin meçne payt çenkınar. Boçmek kurtsik aniga çıkınar çapı. Boçmi aparat meçte çıkınar hani. Ulan men gam bir de untunik vur çıka etkisi pan mı? Gama bir de untunik vur ga. Payt galeri çe desne. Galeri çe desne. Asol beraber ya uriş arak mı ga? Vur eskisiden. Terevs sezial batmazan sezme bomans. Komünizmi zamanak hamaynavarutyan adam voroş martikayin vor ateizmi misyonarnere vor gertayin vorbes ateizmi daratsan aitpisi meg gerta kyulmi honde gkishere patchi ser vor ink ateiste gnai vor kyugatsner chat havadatsialen aravoda ukhti gertan vankimi lerankakati anunset champa gelle çişt artı gıkıt ne küyatsı ne rüet kıskısı hosel kısa vur ıngerner kısa sakya eziklerleri, andarları, taşları destumek sen zorda ha yok destumek harga kısa destumek ga angur amar destumek yete çıllar bir de çı desneyik şatta kısa ayıs zareri, cüncukları, ayıspes, keyizik zayıkları destumek ayıp sen destumek destumek, vuru ve dep, ga, anuramar destumek. Şatla, sastvaz destumek, sen vur, çe, çim destumek. E, çıga vur destumek. Yete, ıllar, asons bes bir de destumek. Yer, joğurtin kulu hıdı karnıvi, kanayın gertan, yer kanan gavake pulur joğurtu, ayız mart nalkovu, sirer yapar ner yer kuyrer gısı, ayız harkeli baronin gısı, hakusner gı destumek, koşukner gı, sen vur, ayo gı destumek. Harga kısı gıdesnek, gan anor amar gıdesnek. Ayş martun kiti peranı mazerik desnumek, sen vur ayo desnumek. Ayo, buru vedep ga anor amar desnumek. Şatla kısı ayş martun, ayş barunin her gıdesnumek, sen vur çenk desnumek. E çıga vur. Getirler gidi desnek. Uremen, Hıntir ayette, ayıs baronu inç bezgirine pastel vor inki herkune. Menkira bez burda enki denk vor herka. Arda haydi tünler ol, çe? Yete her çıllar, martu herk, ayıs sırahı çerullar. Ayıs korzikleri çerullar. Ayıs seganı çerullar. Kaç menk çenk gırna pastel vor herka. Sadar ne eselo, herkı suçtan menk. Uveye korzoğu tünleru meç voçmek. Dirapur çende saz herk. Çende saz. Mekke batmazlar. O ve Stalin'in zamanı mez sirdi masnaketka dirapur yev pane kahana yena yevinki irengi harken yev fedo iren het gıhantevi Stalin'i yev gıhosi Stalin'i sevur men kısa Ançırbet gelmeyen konuda asfalt çen de saz. Müştüksek vur asfalt yelgink ne? Analıksa vur yasa şat mı hamayna var ne vur sirdi patsı. Kaysa onda hiç çi de saz. Hiç çi de saz. Uremin irabez hiç ure ser ure mitki ure havatki ure ay spoları gan Tereus Marmin'en aveli konkreten ason Pax menk çenk gırnar ason ayıs erse Pax Mek kayl antin yerden Yev avedarane koske şat garevore Gise polor desaneli paner gise avedarane An desaneli paneren araçe gase An desanelin mişt araçe An desaneliyen gıpıhi desaneli irere Zorunak ayıs seganı, sezi, ayıs baderi vor menk gıdesnek atomneren şımvazı, çı? Payıs atomneri çendesindir. Atomner al aveli pokrik gıdorak neruni, anon kal çendesindir. Uremın ayıt bez desanelin, an desaneliyen meştevuka. İsk desoğutyan masin yev orgu xosin, verçin yev vicragan voruşunu betke sağla, desoğutyun ayıt aynbisi korzuneyutune vor, Güse
Arargan il açkin timatsı unena. Այսինքն դուք այս շենքը տեսնում եք։ Չեք տեսնում։ Դուք այս սենյակը տեսնում եք։ Այս շենքը տեսնելու համար ինչ պետք է ունենաք։ Թուրս պետք է ունենաք։ Դուք աշխարհը տեսնում եք։ Չեք տեսնում։ Ինչ պետք է ունենաք տեսնելու համար։ Թուրս պետք է։ Միայն աշխարհի մեկ մասը տեսնում ենք մենք։ Հետևաբար Աստված տեսնելու համար ինչ պետք է ունենաք մենք։ Ասուզմե թուրս պետք է ելնենք։ Բայց կարելի է այդպես բանման։ Կարելի չէ։ Հետևաբար մեր դեսողությունը իստիբուական գերբով մասնակի է։ Մասնակի է։ Մենք միայն իրականության որոշ մեկ մասը կտեսնենք։ Մեկ ցուցին գսե որ շառնակ խոսին օկեանոս, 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 ուր է այս օկեանոսը։ Մեծ ցուցը գսե որ մենք անոր մեջ ենք արդեն։ Չէ, ասիկա ջուր է, օկեանոս ուր է։ Ուր է օկեանոսը։ Պետք է դուրս ելնել, չէ՞։ Եթե բավական պետք է դուրս ելնել, այդ հետո եթե չի գնա կարդան։ Խես ցուցը։ Ուրեմն Աստված չեմ դեսներ, հետևաբար չեմ գնար հավատալ, շատ շիտակ չէ։ Մենք շատ ուտաներ կան, որ էական բաներ չենք տեսնում, բայց կհավատան։ Ուրեմն երբ որ այս տեսողության հարցնալ երբ որ լուծենք, ուրիշ հարցում անմիջապես կսկսի։ Շատ լավ, այս Աստված ինչի նմանն է։ Ինչի պես է։ Մեր պատասխանը շատ շուտ լավ գիտենք, որ Աստված հոգի է։ Այս անիկա թոթոլոգի է։ Թոթոլոգին չէ, այսինքն ու ընդանի կգրտնենք։ Հա? Երկու առավել երկու, հավասար չորս։ Բայց համը չէ, երկու մասնալուն է։ Աստված հոգի է, սել Աստված Աստված ձեր է։ Ուրեմն Աստված ինչի նմանում է, ինչ գսեք, եթե ձեզ այս ցարցումը մեկ արցնի, Աստված ինչի նմանությամբ սերտ մարդու, մենք եք պատկերացնի, որ մենք Աստված մեզ նման է, մենք իրան ենք նման։ Այո, այսինքն Աստված քեզի բես է։ Ուրեմն բաները բազմաստվածյան գրոնների շիտակ են, որ Աստվածները կնկարեին Անահիտը, չէ, Վահանքը եւ Մյուս Ապոլոսը, Ջուպիտերը, Պոլորը արցաններ ունեին, մարդու երբարանքով է։ Ինչի կնման է Աստված։ Լույսի։ Այսինքն մեր նախնիները շիտակ էին, արևին կբաշտեին, հա՞։ Ինչի կնման է Աստված։ Եթե այսպեսի մեկը հարցում ուղղի, ինչ պետք է ասեք։ Այո։ Հիմա սիրիններ Աբրահամի հետ փոխեցած դեպքում։ Այո։ Ուրեմն երկու բանը պետք է մենք զանազանենք։ Աստուծո երևույթները, որ Աստված ուզե ինձ հայտնել, եւ Աստված ինչի գնմանի, որպես իր էությամբ, իր քոյությամբ։ Ասոնք երկու դարբեր հարցը։ Աստված գրնա հայտնել ինձ ամեն ծևերու մեջ։ Եվ հայտնել հայտնած է իրան։ Մարդու պես ալ գրնա հայտնվի, քրիշտագի պես կհայտնվի, լույսի պես կհայտնվի, որպես ցայնի պես կհայտնվի, գրագի պես կհայտնվի։ Ասոնք հայտություններ են Աստուծո, բայց Աստված ինչի գնմանի հարցումը, երբ որ մենք գուղենք, ուրեմն մի դրսենք Աստված ոչ մեկ բանի չի նմանի։ Մեր երևակայերի ոչ մեկ բանին չի նմանի։ Եթե մեր երևակայությունը անպայման օգտագործել ուսենք, Աստված բարավության կնմանի։ Հա՞։ Ոչնչության կնմանի։ Որ ամեն ինչի կբազմնակի իր մեջը, այս նորենալ անոնցն է չասկը։ Նայեցեք բարավության մեջ ինչ կա այս սենյակի մեջ, այս պատերը կան, նկարները կան, մենք կանք, օդը կա,
այդ բոլորը փուլքա նորեն բարավությունը բիդգմնա բայց աստված այնը որ բարավությունն ալ աստծո մեջն է այսինքն աստված ոչ ինչ է ոչ ինչ է աստված ինչ ինչը ինչ է ամեն ինչ ինչ է Koyutun neto ammen hiç ince. Anunk ararvatsen. İsk asvats ararvats çe. Arari çe voç ince. İnçere ararat nere? Ha? İnçere ararat nere? İsk asvats voç megin nmano eyat ne? Eyutyun ne? Terevus eyutyun para unisk մատկային փարմն է ստեղծված փարմն է բայց ստեղծված են աստծո մասին խոսիր եւ մենք գիտենք որ աստված ոչ մեկ բանի չնման է քանի որ ոչ մեկ բանի չնման է մեր խելքին արարգա չէ մեր խելքը ինչերու վրա աշխատի միայն ինչերու վրա եւ որ ինչերու ինչերեն փարծր է աստված Anika mermit ki çıkırna aşkar. Para bu çamması mermit ki çıkırna aşkar. Asfalt ay para bu tene ne naveli para bu tene. Yevdan kadar yalle sunu tene. Vur mermit ki Honda ailemiz çay çıkarır. Uremen asfalt bir de ısen vur boçmek panikını mani. Pat ammen pan anor buranı. Անոր դրվելիք օրինակը ինչ է յուղաներ մմդածեցեք ոնդե ամեն քույնը գտեսնենք ամեն ցևը գտեսնենք ծայրը գտեսնենք մարդու երեսը գտեսնենք յուղաներ պաստարը տեսնում եք պաստարը չեք տեսնել որովհետե պաստարը չի նման այդ քույներեն եւ ցևերեն ոչ մեկն բայց առանց պատճառի պաստարի այդ նկարը քույտուն չգրնար ունենալ անոր վրա է ուրեմն մեր էությունը ամբողջ արարածները ուր գենան աստծո վրա աստծո վրա գնված է աստված ամեն ինչի չդինն է ամեն ինչի գրոհն է անսև անհասկանալի մեզ համար բոլոր ցևերը Polor araratsneri, polor kuyneri anor buraya. Uremen asfas intniren gınamani. İntniren gınamani. Ye polor gareli yutunları irbura gıgıre. Payt mer haskı tsaz bu evet sevin çınamanir. Հետևա պարկինգ դա գարան մեջ մեծ հագաստացություն գա հագաստեցություն գա աստուծո նկարներով եւ պատկերներով ներգայացնելու որովհետեւ քիչ առաջ կխոսեի աստված գուզե որ մենք հետս հետե ավելի ճշմարիտ քրիստոյան կանք իր նկատմամբ ավելի լավ ճանչնանք եւ մեր պատկերացումը աստծո նկատմամբ ավելի ճշգրիտ լինի Բայց աստված գիտե որ մենք դգարենք մեր միտքը չկրնար ընդունել իրեն, հետևաբար մեզի գշնորհե բադգերներ, գշնորհե հայտնություններ, թեոֆանիներ, այսինքն աստվածա հայտնություններ։ Եվ այդպես որ մենք հասկանալի կդարձնենք աստված, կսորվեցնենք, մի քիչ կերևակայենք, ուրեմն եւ աստվածապանություն գնենք։ Բայց այս փոլորեն հետո երբ որ մենք հասկնանք աստծո քույտունը հավատքը եւ այլն եւ այլն անգերո պետք է չարթելու փշտելու ժամանակը գուկա եւ գսենք որ այս աստված չի այդ աստված չի այդ աստված չի ուրեմն ժխտական աստվածապանությունը գա աստվածապանության մեջ որ Դիոնիսիոս Արիոպագացինը որ քրիստոնեության մեջ անիկա հարած քշածը աստծո մասին մենք գնանք խոսել գսը միայն շխտական ծեվով գնանք ծե որ աստված այս չէ այդված այդ չէ այդված քա չէ բայց աստված ինչ է մենք չենք գնալս հետեւաբար աստված գտնելու կորսը ալ ավելի ինչպես ասենք աստծո վերապերյալ բաները
קשה לו. I think al-aveli aslı canları makıl selugını mani. Aslı canları aslı zo anneren. Gam aslı zo batgerneren vor menk havadat selen. Anun sıragı gokhez yevgüse sor ays asfaz çe. Asfaz aytpes sepaz aytpes kısmı paz asfaz aytpes al çe. Yev aytpes kımakılsız kımakılsız urp gahasınız. Ha, gahasınız aynı de vor aslı het uğagi hantibelu ait magartagi. Uremen yerpemen martots, yerpemen martots hoske, yerpemen martots mitke, asuzo hasneru hamar batneşner gülsen. Մենք կստեղծենք պատկերներ եւ գտնենք մեր արջեւը եւ գսենք որ աստված այս է եւ այդպեսով ինչ կնենք աստված կսահմանապահենք ճիշտագարակը մենք մեզի կսահմանապահենք բայց աստծո երթալու աստծո հարաճանալու համար պետք է մենք այս ավելի խորունգ հասկացությունը իմանանք որ աստծո հետ հանդիպելու ճամփան մի քիչ տարբեր է աստծո հետ հանդիպելու ճամփան անթունթ է աստծո հետ հանդիպելու ճամփան աստծո արդոնել է որ ինքսին հայտնեմ ես անոր համար սուրբ անդոնին գսեն գարցնե աշագետ մի գսե որ ինչն եմ գսե աստված ավելի լավ ճանչնալու համար սրբանալու համար Asso moden alı amar. Şat kirket gartam, son bak pırnem, sağınem, nağınem. Sürpanda onu bir sevur. Kutsit meç mıdır? Ayt kutsit kezi bir sorvetini almayın hiç. Buraya mı kutsit mıdır? Yev aslı o. Ayt kutsu bir sorvetine kezi almayın hiç. Aysinkin kutsu vor bana gammı gunena hiç gavunda. Pamına çıkar. Bader gammı Եթե պայց հոնգը մտնեմ եգը և այդ պատերուն արջե միայն ճշմարիտ աստված կպնդրե, նույնիսկ քրքերեն անդին, նույնիսկ իր սորվածներեն անդին, այնադեն ուրիշ ճամփա մը կպացվի պատերուն մեջ են արգապտեն։ Հիմա այս սազները սեզի համար էր, այս պաներով նոր մգրնվելիքին միտքը մի խառնեք, բայց քանի որ դուք տարիներով արդեն կհետևիք, պետք է ունենաք տարբեր անգյուններ Աստծո նաև։ Ուրեմն Աստված, երբ որ մենք գսենք Փարիմը չնմանիր մերկիցած, բայց քանի որ մենք անոր հետ հարաբերության անցնենք, մենք Աստծո կգրնանք երթալ այդ աստիճանի սևով տերևս, վերեն, վարեն վեր և վերեն վար։ Ուրեմն, վարեն վեր այն է, որ մենք խերկ մունինք, հուզարգող միտք մունինք, անոր միջոցով Աստծո մասին կգրնանք բրբդեր։ Ինչպես որ մինչև իմա ուրինք, չէ՞, միտքը մեզի գարաչնորդ է Աստված գտնելու համար։ Աստված ինչ է, ինչ կնմանի, գա, չգա եւ այլն։ Ուրեմն այսօր մենք ասենք նաեւ քնական միտքի աշխատանքը Աստված որոնելու։ Այսինքն գմիանա նաեւ աստվածապանությունը փիլիսոփայության հետ, որ միտքով մենք Աստված հասկանալու ենք։ Բայց այս միայն մեկ մասն է։ Իսկ վերեն վար նաև մենք պետք է Աստված ճանչնանք։ Ինչը այդ Աստված ինքսին կհայտնե։ Այսօր ինչ կսենք մենք հայտնություն։ Եթե Աստված ինքսին չբացատրի մեզ իր միտքին մեջ ինչ կա, ինչ համար ստեղծել է, ինչ համար այս աշխարհի մեջ կգտնվինք, ինչու կծնենք, ինչու կմեռնենք, մենք մեզնից քաղաքներ գրնանք ունենալ։ Բայց չեն կնար դստալլատ է այդպես է։ Հետևաբար Աստված պետք է ինքսին հայտնե մեզի, Աստված պետք է հայտնե իր միտքը եւ ասիկա ըրաձե պատմության մեջ մարգարեներու միջոցով, իրեն սկայուն մարգոց միջոցով,
եւ սուրբ քրությանց միջոցով։ Ուրեմն մենք այս երկու ճամփաներ ունենք եւ այս երկուքը իրարու չեն հակասեր, բայց կլրացնե։ Ինչպես որ մինչեւ հիմա մենք այս աշխատանքին մեջ ենք, այսինքն մեր միտքով ենք բարձրանալ Աստված, իմանալ ինչին կնման է Աստված։ Հիմա եւ որ Աստծո մասին գխոսինք, մենք սա հարցումը պետք է հարցնենք նաեւ Աստված ինչպես մենք պետք է հասկնանք, նույնիսկ մենք չենք գնար անիգա Երևակայը, բայց հասկացությունը անոր հանդեպ պետք է զարգացնենք եւ գնանք զարգացնել անիգա նմանցնելով։ Ինչպես նմանցնելով, երբեմն երբ որ արտիստը գործն գնա, այդ գործեն ճամփա ելնելով ինչ կերևակայեն այդ մարդու, շնող մարդու ներքին աշխարը եւ այլն եւ այլն։ Ուրեմն աստվածապահության մեջ արարածները մեզի արարիչին գտանին իրենց որոշ հատկություններով, այսինքն մենք աստծո ստեղծագործության գնայինք եւ գրնանք հետեցնել որոշ բաներ, եւ հիմա այդ բաները մի դնենք։ Զորնակ արարածները մեզի աստծո մասին ինչ կսեն, ինչ պատկան կտարան, դիեզերքի մեջ ինչ կա, զորնակ դիեզերքի մեջ ինչ կա, կանոն կա, օրենքներ կան։ Ուրեմն մենք գրնանք հետևցնել, որ Աստված օրենքի Աստված է, Աստված կոսմոսի Աստված է, քաոսի չէ, կսիրե գարդ ու կանոնը։ Եզերքի մեջ ինչ կա, քիրություն կա, որ բոլոր քիրությունները իրականության մեջ եզերքի մեջ եղած քիրությունը թուրսաներ է, այդպես չէ։ Թուրսապանությունը ինչ է, թույսերով գսպայի ոնդերեն քիրությունը թուրս կանը, գենսապանությունը այդպես է, քիմիապանությունը այդպես է, ֆիզիկան այդպես է, չեն ստեղծել քիրություն այդ քիրությունները, արդեն եղած քիրությունը ինչ կնեն, թուրս կանը։ Ով կդատեր այդ էլեմենտներ ու քիմիայի, Մենդելևի, չէ։ Եվ որ ինքը գտա անիկա այդ, եւ այդ Աուրուսի հյուսեց, հոնե շատ մը պաներ բագաց էին, չէ։ Պայցսա որ այս պաները բիդլլան ոստը, ապակային բիդի կտնվին այս էլեմենտները։ Ինչպես կրծապը դնել անիկա, որովհետև գաննավոր դիեզերկը, գաննավոր դիեզերկը, անոր վստայելով։ Ինչպես մարդիկ լուսին գելլեն, վստահեմ որ հոստերի կանոններով ֆիզիկայի լուսինի մեջ ալգանցնի, աստղերու մեջ ալգանցնի, ամենեն հետին աստղին մեջ ալգա, ատոմի մեջ ալգա, հա։ Ուրեմն ով գտնա այս բոլոր կանոնները կարգ կանոնի մեջ, դիեզերքի հոգին, որ ամեն ինչին մեջ է։ Հետո ուրեմն դիեզերքի մեջ կարգ կանոն կա, դիեզերքի մեջ քիրություն եւ խելք կա, ուրիշ ինչ կա դիեզերքի մեջ, ինչ կտեսնենք, հա, քերեցկություն կա, հա, քերեցկություն, օրինաչափություն, էսթետիկ։ Ուրեմն արարիչը ունի այդ քերեցկության զգացում, չէ՞։ Այո, հետո մեզի այդ ստեղծելը այս արարիչը, մեզի ինչ որ տվել է, ինքը ավելի բագացը պետք չէ ունենա, չէ՞։ Ուրեմն մեր մեջը ինչ կա, անասուններով հասարակած կփաշնենք, սերը կա, չէ՞։ Ամեն մեկ մարդուն սիրտին գաթեցու սերը գաթիլմը մեղրիվես սեր, 6.5 միլիարդ մարդուն սիրտին մեջ կա, անասուններու մեջ չալ, ուրեմն ինքը սիրո օգյանուս պետք է լա, հա։ Մենք կարող ենք փանավոր արարածներ ենք եւ գխոսինք, Աստված պետք է կարողանա խոսի, չէ՞։ Եթե ոչ մեզի,
çergaro hoselu garo tuna dav. Anuramar gse yesayim kirkin meç. Yes gse perandı vichem kosir. Yes aganştı vichem lısır. Açkerdı vichem desner. Ulemın markayın ait arda haydutunleru meç menk desnumenk vor astvaz naye betke unena ait polorun. Որովհետև եթե չունենար մեզի արարածներուն չեր գրնար դա։ Հոստե նաև մենք կտեսնենք մետերիալիզմի հերքումը, նյութաբաշխության հերքումը, որ գսե որ ամեն ինչ անգենտան նյութեն հարաճացավ։ Անգենտան նյութը ինչպես իր մեջ ավելի բարձր բաներ գարտացրեն։ Անգենտան նյութը ինչպես իր մեջ չունեցող գրնա դալ։ Գյութը ինչպես ինձի գրնադալ, սեր, մտածելակեր, խիչ, որ իր մեջ չկա։ Պետք է անպայման իր մեջ ուլա, որ ինձի դա։ Կամ բիդրսենք, որ նյութը ինք աստված է, կամ բիդրսենք, որ ապսուրդ է այդ։ Ուրեմն, գյութը այս բոլորին արդահայտության միջոցն է, բայց նյութը ինքը չէ արարիչը։ Ուրեմն հոստը մենք կգտնենք նյութի նյութաբաշխության հերքումը նաև։ Ուրեմն Աստված այս տիեզերքին մեջ ինչ որ գա ստեղծել է եւ անոնց մեջ են մենք ճամփա գելենք որ Աստված ինչի կնմանի։ Իսկ վերեն վար, այսինքն Աստված որ կհայտնի ինձին մեզի մարգարեներու միջոցով, այդ հայտությունը մեզի գսե, որ Աստված ստեղծեց մարդը իր պատկերով եւ նմանությամբ։ Ուրեմն մենք հատուկ արարած ենք, ամեն ինչ Աստված ստեղծել է, բայց մարդը հատուկ կերպով կնմանի Աստուծո։ Ինչ հատկություններով? Այն հատկություններով, որ եզերքի մյուս բնացվածին մեջ մենք չենք տեսնում։ Այսինքն մեզի ամենեն մոտ անասուններուն, նույնիսկ կապիկներուն և մյուս անասուններու մեջ չենք տեսնում։ Հատուկ կատեգորի կստեղծ է մարդուն մեջ։ Ուրեմն այդ մեր թանականությունն է և անոր վերապերյալ ամեն ինչ, որ գուկա անոր հետ։ Ուրեմն մարդը Աստուն է, անասուն չէ, մարդը անթան չէ, թանավոր էյակ է, թանավոր է և անոր վերապերյալ ամեն ինչ գուկա։ Ուրեմն Աստուծո նմանելու հատկություններ եթե ճշտենք, թերևս ինչ-որ անասուններեն դարբերը անիգա մեջտե հանենք, ավելի վստակ կլա։ Զորնակոստե գադումը լար, գադույի և հայր սաղակի միջև ինչ դարբերսում լար, շատ կնմանին են իրականտի ամեջ գադույի և հայր սաղակ իրած, բայց պանելգամ որ չեն նմանել։ Եթե կարդում սնելու եսացեպ հակերեմ։ Հիմա ինչ է որ գադուն չգրնարներ և մարդը գնե։ Խոսիլը չգարող, ծայն գհանեն, բայց չգրնար խոսիլ, ուրիշ չգրնար թանական մտածում, եթե ոչ կմտածա, ոնդե ինչպես կմտածա, ոնդե մուգը գսպաս է, հաներ գնե եվ այլն, իր միտկեն ասպասի դե ինչ էլ նանցնե։ Ուրիշ ինչ չգրնար նեք։ Կատունին չունի, սերքեր չունի, գաբիկ նալ չունի, գաբիկ սերքեր ունի, բայց այս մատը չունի, որ քաղաքագրծություն ստեղծած է, եթե չլա քաղաքագրծություն չկա, այս մատն է, որ կստեղծ, ուրեմն ստեղծակործ չէ կատուն, նոր պամը չստեղծ էր, ուրիշ ինչ չունի, չէ, անասուններ գրնա մեծ ավերուդակ, արդասուկներ գրնա, անեգա մի քիչ բիոլոգիկ բան է, ուրիշ ուղացիկ կայն է, այո, անեգա ալ կարելի է ասել, որ հորիզոնական միշտ չեն գրնար, երբեմն գրնա այսպես, եթե ջիղերին եւ այլ մի դարձնի,
Ուրիշ ինչ ավելի կարևոր աղոթող գա դու տեսակ կամ գիտարն վակող գա դու տեսակ ուրեմն գրոնքի զգացում չունի հավատքի արդահայտություն չունի շատ լավ գա դու տեսակ որ Misi kovunalı hedo sirdi dançıvi. Heycerun misi korsa, şeranı tübidi mınan iç. İnşamar korsa, artık değildir, nam tünel yüz. Korsa, uremın hiç şunin. Çe, parin yev çari zana zanayılı karuyagan ıskatsun çunin. Urişin çunin, jamanagi ıskatsun çunin. Zorunak ir nahahayları çen düşer. Ha? Batmıkyan ıskatsumu çunin. Abakayı masim tam mı çen tizler derme. İren stoniklerin amar bozkor çen bahar. Miyayın martı gına anıga. Miyayın mart ne vol ayet jamanagi inç unin? Iskatsumun kuhunin. Miyayın mart ne vol gırtutun yev usumunin. Ուրեմն այս բոլորը մենք աստուծմե առած ենք։ Այս բաները, որ դարբերը անասունները, մենք մեր մեջի հատուկ փամը կգրենք այդ մեզի կուտա։ Անոր մարդկային փանավոր հոգի գսենք, բայց այս բոլորը իրականության մեջ միշտ իքսի փունություն ունի։ Մենք չենք հասկանար ինչ են ասում փուն։ Բայց այս բաները մեզի առավելություն կուտան և աստծո պատկերով կստեղծվեն։ Ուրեմն մենք աստծո պատկերով ստեղծվել ենք, հատուկ արարածներ ենք, և աստված ստեղծել է մեզի իր հետ հարաբերության մտնելու համար։ Իրեն հետ մենք ինչ պետք է լինենք, գաբի մտնենք, գաբի մտնենք։ Սուրբ Գիրքը մեզի գսել, որ աստված ընդանիք ուզեց, և մենք եղանք։ Միշտ սահարցումը գլսեք, աստված ինչու համար ստեղծեց, պետք ուներ աստված, գարիք ուներ աստված, որ մեզի ստեղծեն։ Եթե գարիք չուներ ինչու համար ստեղծեց, այսքան մեղ մեջտեղ ելավ, այսքան դգարություններ մեջտեղ ելավ, չստեղծեր ինքն իր մով, ավոր ապրեր, ինչու համար ստեղծեց մեզ, ինչու համար ստեղծեց։ Ուրեմն բարձրանները մեկ այս է, որ աստված ուզեց, որ փառք տան, այսինքն այսպես սուլթանի վես ուստի, և ունդա արարածներ ուզա, շարունակցեմ, որ որքան մեզ ես աստված, չեզի գերգրպակենք, եթե մենք չլդայինք, աստված պիտի չգիտնար, որ ինքը փառավոր է, պիտի չգիտնար, ասոր համար է։ Ինչու համար ստեղծեց աստված մարդը, ինչու համար ստեղծեց աստված զաղիկը, ինչու համար ստեղծեց լեռները, ինչու համար ստեղծեց սատանան, ինչու համար ստեղծեց այդ բոլորը, և այսքան մեծ խնդիր հարուցեց դիեզերքին մեջ, ինչ է բաց, ինչ է։ Համը պաշտպանելու վերջ չունի, հասկացաք, ճշմարտութենեն ավելի մեծ դրոն չգա, երբ որ հարցումը գուքա, պետք է այդ հարցումը լավ ըմբռնեք։ Ինչպես որ անցյալ անգամ ցեզը դվի, անաստվածի մեջ խոսեցա 3 ժամ, հետո հսա որ լավ, հսա որ աստվածը գա, բայց ինչու համար անորարչի երկիր բակեմ ես, քեդինը համբուրեմ, շունի պես անորարչի պետք է թողտուամ ես, ինչու համար ուզեց մեն, չի նա կարծում է, ինչու կպատի, ինչու կուզե աստված մենք իր արջևի ծնվում երկիր բակեմ, քեդինները համբուրենք, թողտողանք, ինչու։ Ուրեմն, ինչու համար աստված ստեղծեց, մարդու միտքը սաբես կաշխատի, մարդը այս մեքենան ինչու համար ստեղծեց, որովհետև գարիկ ուներ, չէ, սայնը արձանագրելու, ինչու համար ավտոմեքենան ստեղծեց, արագ ընթանալու համար, ուրեմն, մարդու միտքը, որ քանի որ այսպես կաշխատի, փամը ստեղծված և անպայման գարիկ մը գա, ուրեմն աստված գարիկ մը ուներ, որ ստեղծեց։ Այսօր թացական պատասխանը սա է,
աստվածա պանջանգում է դրված չէ աստված ոչ մեկ բանի գարիք չունեցող էյակն է էյությունն է եթե ոչ աստված չեր գնարուլալ որովհետեւ եթե գարիք ունենա աստված բանիմը իր թուրսը պետք է լա բայց եթե իր թուրսն է այդ թուրսը եղած բանը ով ստեղծել է Հետևաբար աստված գարիքը սկացում չունի, բայց աստված ուրիշ բանի մը սկացում ունի, աստված ստեղծագործ է, իբրև ստեղծագործ է, և մենք եթե լավագույն նմանությունը գտնենք, անիկա արտիստի նմանությամբ կգնանք սեր, զորոնակ, մեկ նկարիչ է և կնկարի, մեկ նկար նկարեց, երկրորդը, երրորդը, թա չգենար, ինչու՞ Գարիք է, գարիք կսկա, որ անպայման փանն է։ Չէ, գարիք չսկար, բայց մղում կսկա։ Երկու կդարբեր փան է, հա՞։ Աստված ստեղծագործել մղում ունի, բայց գարիք չունի։ Հետևաբար աստված արտիստ է։ Աստուծո համար ստեղծել ավելի լավ է, քան թե չստեղծել, անոր համար կստեղծեն։ Աստված ինքն այդ էսթետիկ սկացումով կոհացնելու համար կստեղծը։ Եվ նաև աստված իր մեջ այնքան երջանիկ է, այնքան սիրովլեցուն է, որ ինքնիր մեջ թուրս կպորտկի անիկա։ Արևին ճարակայտները ինչպես թուրս կպորտկի, ուրեմն աստված մեզ սեր այդպես թուրս կպորտկի։ Աստված ուզեց, որ այդ սերը փաշնեն ուրիշ էակներ։ Եվ որ այդ էակները չգար, աստված ուզեց շինել այդ էակները որպես աման իր սիրո իր նախապնամության բաժանակիցները ուրեմն այս հարցումին պատասխանը այդ է որ աստված ստեղծեց պետք չուներ բայց ստեղծագործելու մղում ունի որովհետև աստծո ստորակելիներն ամենեն կարևորն է ստեղծիչ լավ չկար ժամանակ որ աստված չստեղծեց Աստված որքան արդեն որ գա միշտ ստեղծել է։ Եվ մինչև հիմա ստեղծում է։ Կարելի չէ որ աստված ստեղծագործութենեն ինչլա թաթարի։ Անիկա աստված չէ անոր համար ես ձեր շարունակ ընտլայնանա։ Շարունակ կմեծանա։ Անոր համար մարդկային դրամայի մեջ շարունակ փոփոխություններ կան։ Հետևաբար աստված սիրել է, աստված այդպես նայած ատել ստեղծագործության, ինչ կսե զնութոց կիրքի մեջ, ամեն բանը կսե բարի է, լավ որ ստեղծեր եմ այս ծայրը, չգար այդ հիմա գա, ըլլալը լավ է, մարդը կստեղծե կսե որ բարի է, չգար հիմա գա, ըլլալը ավելի լավ է, քան թե չըլլալը. Իսկ մենք ինչու համար պետք է երկիր վախենք Աստծո Ինչու համար պետք է մենք պաշտենք Աստծո Շիտակ է որ Աստված իր փառքին համար ստեղծեց տիեզերքը բայց այդ անչե որ մենք անոր փառք պիտի տանք բայց մենք իր փառքը ինչ պիտի ունենք պիտի արդարացոլանք հայերի պես ուրեմն մենք կպաշտենք Աստծո մենք մեր պաշտամունքը Աստծո հիացումն է Հիացում, զարմանք, քնահատանք, աստոր անուն է պաշտամունքը։ Հոնդե վախի ասպեկտը երկրորդական է։ Պետք է մենք այդ հիացումը զգանք այս քեեցիկ եզերքի մեջ, աստծո ցերկերու մեջ, և հոնդե մենք պետք է աստծո փառք տանք։ Արձականքենք։ Աստված ձեզ նախ եւ առաջ կսիրեմ քեզի, մենք կփոխանցենք կսիրեմ քեզի։ Աստված ձեզ որ քեզիք ես տուն, քեզ այդպես ստեղծեցին, եւ մենք կարծականք ենք քեզիք ես տուն։ Մենք ցենք քեզի գերգիր բաքեմ, քեզի ծարայեմ, բայց նախ եւ առաջ աստված ձեզ մեծի որ քեզի ծարայեմ ես։ Տուն իմ զավակս ես, քեզի ես ստեղծեցի եւ գգրեմ։ Ես քեզի կպաշտեմ։ Մենք աստծո պաշտելը առաջ աստված մեզ պաշտելը պաշտելի փարը ինչ է իրականության մեջ արմատապարը ծարայելը չէ պաշտամունքը այդ է մենք աստծո ծարայելը առաջ աստված մեզ կծարայել հետևաբար
մենք պետք է հասկանանք այս հարցունին պատասխանը այսպես աստված իր ավերջուկեն ստեղծեց մեզ որ գնար չստեղծե բայց ստեղծելը նախընտրեց աստված ստիպված չէր կամավոր բորդկում է աստուծո մեծ սիրո ուրեմն վերջին հարցում եւ այսօրվան վերջին խորհրդածություն Մարդ եւ Աստված ինչ հարաբերության մեջ պետք է լինի։ Ինչ պետք է լինա այդ։ Ինչպես պետք է մենք երևակայենք։ Մեր ներկա վիճակը թավարար է այդ հարաբերության համար։ Հիմա Աստված գա քնքեմ մի քիչ։ Ուրեմն այս բոլորը որ մենք կտեսնենք որ Աստուծո մեջն ենք մենք, ինչպես Պողոս հրակյալը կսե անոր մեջն ենք, անգեգարնենք մեր էությունը, անոր մեջ կշրջինք, կշարժինք մենք, բայց մեր հարաբերության մեջ մեծ փամը կբացի, չէ՞, եթե ոչ այսքան շատ չերլար անասպասներու թիվը, կամ հավատացյալ անդար թերներու թիվը այսքան շատ չերլար, մարդու եւ Աստուծո հարաբերության մեջ փամը ավրվեր է, Նախ եւ առաջ պետք է մտածենք թե ինչպես պիտի ըլլար որ ավ վերը։ Հիմա պետք է իմանանք մենք որ քորձիկը ինչպես կաշխատի, ստայնը մտցենք որ ավ վերը թե ոչ։ Հիմա դուք գիտեք չէ հերոստատիցը ավվածը ինչ ցել է։ Ինչ ցել է։ Չէ, ինչ է հարդայությունը որ հերոստատիցը пассив եւ չաշխատի ավ վերը։ Ինչպես, ինչ կլա։ Սայնչի դար։ Երևույթը չլար, ճզրտը գնե, հա? Երբեմն դու կա գերտա եւ ես որ փամավոր վերը։ Ուրեմն, ինչ է նորմալ հարաբերությունը մարդու եւ Աստուծո մեջ, որ մենք պիտի ասենք որ ավրու վերը հարաբերությունը։ Հա? Այսինքն Աստված մեզ ինչպես ստեղծեց սկիզբեն, որ մենք ունենայինք այն հարաբերությունը, մեզ ինչպես դիզայներա։ Եվ ինչ է այդ հարաբերության որակը։ Այն ինչ որ մեզ դվել է, այդ ինչ որ մեզ դվել է, որպես սկայարանք եւ սկացում այդ բոլորին համապատասխանող հարաբերություն ստեղծեց Աստված։ Այսինքն աչք տված է ինձ ոչ միայն ծառտեսնելու համար, այլ իրեն տեսնելու։ Թևեր դվազենցի ոչ միայն մարդը քրգելու, բայց իրեն քրգելու։ Ոչ միայն ցեզի հետ խոսելու, այլ իրեն հետ խոսելու եւ երկխոսություն հաստատելու։ Հարցնելու եւ պատասխան ստանալու։ Եվ անոր հետ միասին ստեղծելու։ Ուրեմն հայր եւ որդի հարաբերություն։ Հիմա նայեցեք Հոստը արդեն մենք կմտնենք մեզ համար շատ կարևոր բաներուն, այսինքն հոստը որ ինքը որ ես գսեմ ամենը պետք չէ պատմեք հարգապտ ամեն մարդուն, բայց ցեզի համար պետք է մտածեք, ուրեմն մեր էության մեջ ասված ինչ որ թրերը իրեն այդ հաղորդակցության համար է նաև, ոչ միայն իրարու հետ, Ուրեմն Աթամ եւ Եվայի պատմության մեջ ասիկա ինչ գլա գնախադեսվի։ Հա? Պատմեցին մեջ Աթամ եւ Եվան Աստված ինչ գնեն, կդեսնեն, կխոսին, հա? Հարցումներ ուղղեն։ Այսինքն գարձես թե Աթամ, Եվա եւ երրորդ անձ մնա Աստվածոն, չէ՞։ Հիմա աստվածապանական մեծ խնդիրներն մեկն է, որ թերևս Չեզիկը հետաքրքրել եւ կամ հետաքրքրության համար եւ որ Դանիելի քրկին գարթակ ունդը Աստուծո մասին եւ որ հատկապես Քրիստոսի մասին դեցիկ ունենա Դանիել Մարկարեն կսե որ մարդու որդի նմանո մեկ դեսա եւ ամբերով կար ուրեմն մեր եւ Աստուծո նմանությունը Պարզապես հոգևոր հատկություններու դեցագետը նմանություն է, թե իրապես այս ծևը, գերբարը, որ մենք ունինք, նույնպես Աստված նաև ունի այսպիսի ծև եւ գերբար։
Hristos'u muhatap mı ki yapalım? Uremen, nayetsek, Մգրտված նրա համար չեմ ասել, բայց առաջացած քրիստոնյաներու համար գսեմ, աստվածության մեջ երկու բան կա. Էյություն եւ խոյություն. Այսինքն աստուծո էյությունը մենք չենք իմանալ, ոչ ոք չգնար իմանալ. Բայց աստուծո երեսներեն դուքոսիա հատկապես եբրայերեն լեզվով. Այսինքն աստված ունի ինչեր ունի եղել երեսներ եւ շարունակ այսպես երեսներուս աստվածը գսեց օրինակ սամոսներու մեջ ուրիշ տեղեր ինչը այդ երեսներ ուրեմն աստվածության մեջ միությունը եւ բազմությունը կա հետո մենք մյուս հասերու մեջ պիտի խոսենք սուրբ երրորդության մասին բայց միայն սուրբ երրորդությունը չէ որ աստուծո հայտնությունն է Անիկա աստծո էության մեջն է սուրբ երրորդության անձերը։ Բայց աստված ինքը գրնա հայտնել իրեն, գրնա գոյություններ ունենալ, եւ ինքը դա գարն մեջ հաճախ դիրոջ հրեշտակի աննով ինչ գլա կանցնի եւ կրեթե նույնն է, համանույնն է դիրոջ հրեշտակը եւ դերը նույնն է։ Հետևաբար աստծո մեջ Եթե որ աստված ինքն հայտնելուց է իրեն համար մարդու գերբարը մարդկային գերբարը հիմնական հայտնության ծևերեն մեկն է ինչպես որ Հովհաննես Արաքյալն հայտնության քրկին մեջ դեսիրկ տեսավ Քրիստոսը ինչպես տեսավ նորեն մարդագերբ տեսավ նույնիսկ հայր աստված երբ որ հայտնվի ինչպես կհայտնվի մարդագերբ կհայտնվի Սուրբ Հոգին միայն ահավնի վեզ կհայտնվի, որովհետև Սուրբ Հոգին գրեթե ամենեն ան երևակայելի է։ Բայց Սուրբ Հոգին ալ երբ որ հայտնվի, ինքն ալ շատ թույն կերպով մարդու կերպարանքով կհայտնվի։ Ուրեմն երբ որ մենք պիտի երկնային Երուսաղեմի մեջ պիտի ուլանք, ուրեմն աստծո այս բոլոր ասպեկտները մենք պիտի վայելենք։ Աստված որ անիմանալի, անսև, հոգևոր ապրում որպես ներքին երանություն, բայց նաև աստված, որ գրնանք ինչ լավ շոշափելի գերբով խոսի, որպես թագավոր, որպես հայր, որպես ընկեր, գրնանք այդ հարաբերության մեջ անցնի։ Եվ օգիտը ժամանակ պիտի գա, եւ որ հարություն արնենք, Հերոս մենք մեզու ամենուս համար բիտովնայ, աստծո այդ արդահայտություններն մեկ։ Որովհետև Քրիստոս ինչ գսեն, ես ամ որդադունգը թուք իմ ծուներս է։ Բայց մենք այդ բոլոր խորունդության, այդ միստիսիզմը դակավին ըմբռնելու մագարտակի մեջ չենք։ Բայց մարդը մեծ բաներու համար պատրաստված է աստծո կողմից։ Հիմա այս հարաբերությունը գաբրինք մենք, ոչ հիմա մենք աստծո հետ այս հարաբերության մեջ չենք այս որակի մեջ չենք ինչ խանգարված է ինչ հատված է ճամփուն վրա կամը ավրուբերը չէ ուրեմն մենք անոր գսենք մեղք ժամաչույցը չաշկած մեջը ինչ փախել է ավազ չուր Եվ կխանգարի անոր կատարյալ միշտ ուշ գցույց կտա հերուստացույցը ավրուվերը որովհետև փոշի մտերը մեջ ցույց չի տա ուրեմն մարդուն սիրտը մարդուն հոգին աստծո կատարյալ հայերին ուղղալով ստեղծված է աստծո դաճարը ուղղալով ստեղծվել ենք թուք է գսա աստծո դաճարը բայց թամը խանգարվել է այս դաճարի մեջ բղծված է այս դաճարի մեջ Եթե որ Հայաստանի մեջ շատ վանքեր կան, չէ, եկեցներ, քանդվերեն, խորանը, հոնդա անասուններ մտերը, ներս կմտնեն կխոդի, բղծված է, հոնդե պատարակ չեք գնար մազուցանը, քանդված է, բայց տակավին դաճար է անիկան։ Եվ գսպասե ինչ լալու նորոգվելու, չէ, եթե որ գնորոգվի, մատրվի,
Korani de hastati ye verisin onda badarak gırnak madutsane. Ուրեմն մարդն այլ այդպես է, մենք բոլորս բղձված դաճարներ ենք, մեր Աստուծո հոգին մեր մեջը հանգիստ չուներ, Աստուծո հոգին մեր մեջը ինչպես որ դուք ուխտի գերտակ այդպես էր, անգամ կացած էին աղոթելը առաջ երկու ժամ հոնդե աղոթություններ մաքրեցին, հոնդե ավելորդ նկարները հանեցին, այրեցին, ավլեցին, որովհետև կարելի չէր հոնդե աղոթել։ Ուրեմն Սուրբ Հոգին նույնիսկ քրիստոնյա հավատացյալի մեջ այդ վիճակի մեջ, այդ մաքրագործության ժամանակի մեջ է, շատ քիչ հանգիստ գրնան է Սուրբ Հոգին մեր մեջը, ինչու բղձվել ենք, բղձվել ենք մենք, մեր դաճարը բղձվել է։ Ուրեմն պետք է մենք բացատրենք մեր մկրտիալին, որ մարդը ստեղծված Աստծո դաճարը ունելու համար և աստվածային շարժումները մարդու հոգին մեջ գրնա սկացվիլ, մարդը հարաբերության գրնա անցնիլ Աստծո հետ, բայց այդ բաները կատարյալ չեն, խանգարված են, որովհետև շատ կարևոր բանը պատահած է մարդու էության մեջ, որ Աստծո հաճելի չէ, բայց նաև հաճելի է, որ անիկա մեղք է։ Ուրեմն քալ տասին մենք գիտենք, որ մեղքը Աստուծո հաճելի չէ, բայց նաև շատ հաճելի է։ Ինչպես կլեն, անիկա քալ շապար։ Մտածեցեք մի քիչ, թե ինչպես, թե հաճելի չէ և թե շատ հաճելի է մեղքը։ Այո։